Բարևներ իմ շատ սիրելի հետևորդներ, իմ հարազատներ, շնորհավորում եմ ձեր բոլորի մարտի 8-ը, մեր մայրերի, քույրերի, երեխաների, աղջիկների, բոլորի մարտի 8-ը թող լինի շնորհավոր սիրելի հետևորդներ, թող ձեր կյանքում միշտ այդպիսի այսօրվա նման ստանաք լիքը նվերներ, ծաղիկներ, թող ուրախ անցնի ձեր օրը սիրելի հետևորդներ, Ճիշտ է, տարվա մեջ ընդամենը 1-2 տոն, բայց մենք մեզ լավ ենք զգում, որ ունենք տոն, որը վերաբերվում է մեզ։ Մարտի 8-ից ապրիլի 7-ը համարվում է 1 ամսյակ, սիրելի հետևորդներ, 1 ամիս դեռ մենք ունենք մեզ լավ զգալու համար, իսկ տղամարդիկ թող մտածեն, թե ինչպես պետք է տակից դուրս գան, սիրելի հետևորդներ, Ճիշտ է, ասում են դեռ մի ամսյակի մեջ եք, մի ամիս դեռ կա, բայց դե սուտ է, ամենակարևորը առաջի օրն է, սիրելի հետևորդներ, եթե առաջի օրը իսկ ստանում ես նվերն ու ուշադրությունն, արդեն վсё հասնում է, թե չէ հանցավ հաջորդ օրը էլ ոչ մի ամսյակ, սիրելի հետևորդներ, ապրիլի 7-ը, ճիշտ է, նայեք, կա մարտի 8, կա ապրիլի 7, հիմա նայեք, մարտի 8-ը շատ լավ հիշում են բոլորը, շատ լավ, հիշում են, ով տենում է փողոցում, խանութում, բոլորը ասում են շնորհավոր ձեր մարտի 8-ը, չէ, փորձել եմ, իսկ ապրիլի 7-ը ոչ մեկ չի հիշում, հավատացեք, դա կարող է 1000-ից մեկը, որ հիշի, որ ապրիլի 7-ն է, դա ես միշտ փորձել եմ, չգիտեմ ինչու է այդպես, բայց Դե այդպես է սիրելի հետևորդներ, ոչինչ, կարևորը թող մարտի 8-ը պարտաճանան հիշել։ Մարտի 8-ը հիմնականում համարվում է մեր երիտասարդ, գեղեցիկ, օրիորդ աղջիկների տոնը, իսկ ապրիլի 7-ը մայրության օրն է համարվում, մեր մայրության, իսկ ինչու է ապրիլի 7-ը համարվում մայրության օր, Երևի մեծամասնությունը կիմանա ինչու համար է հենց համարվում մայրության օր։ Իսկ ովքեր է որ չգիտեն, ասեմ իմացեք, որ ապրիլի 7-ը եղել է մեր մայրամ Աստվածածնի հղիության օրը, դրա համար էլ ապրիլի 7-ը համարվել է մայրության օրը։ Սիրելի հետևորդներ, թող մեր մայրերը լինեն միշտ առողջ, ուրախ, երջանիկ, Արժանի են մեր մայրերը ամենալավ բաներին, հələ պատկերացրեք ինչքան դժվար է ունենալ երեխա, պահել, մեծացնել, տանել բոլոր տեսակի հոգսերը, դա արդեն ահավոր մեծ բան է, որը մեր մայրերը կատարում են շատ լավ իրենց պարտականությունները, դե չեմ ասում, որ հայրերը չէ, հայրերն էլ բոլոր տեսակի իրանց ներդրումն ունեն, սիրելի հետևորդներ, այսպես ասած մայրը ծնողն է, հայրը սնողը, երկուսն ունեն իրանց մեծ նշանակությունը, սիրելի հետևորդներ։ Այսօր մարտի 8 էր, ինձ համար ասեմ ամենալավ մարտի 8-ն էր, սիրելի հետևորդներ, հիմա բոլորդ կզարմանաք ինչի ամենալավը, ասեմ ինչու է ամենալավը, որովհետև այսօր առավոտյան մեզ ասեցին, որ կարող ենք տեսնել մեր տղային 6 ժամով ազատ էին տվել և մենք թե ինչ ձևի արագությամբ ենք հասել հոկտեմբերյան, գնացել տեսել տղայիս, 6 ժամ անցկացել եմ տղայիս հետ, որը ինձ համար ամենալավ մարտի 8-ն էր, ամենալավ նվերն էր, որ կարող էր լինել, շնորհակալ եմ Աստծուն ինձ նման նվեր տալու համար, սիրելի հետևորդներ, և այսպես ուրախ վերադարձել եմ տուն, ճիշտ է ճանապարհը շատ երկար էր գնացել, հետ ենք եկել, հետո աշխատանքային, հետո տուն, բայց դե չեմ դժգոհում, ուրախ եմ, ամենակարևորը որ տեսել եմ իմ տղային։ Ամել եկանք տուն, արդեն ժամը քանիսն է, մոտավորապես ժամը 10-ի մոտերն է, եկել ենք տուն և տանը հյուր ունենք և մեր հյուրի գնամ և շնորհավորեմ մեր հյուրին, հեսա մոտենամ խոհանոց, խոհանոցում է մեր հյուրը ու շնորհավորեմ, հեսա մի րոպե մեր հյուրին ցույց տամ, շնորհավոր Գարո ջան,
Ապրես, Գորջան քոններ։ Ապրես Գարո ջան, հետևորդներ ջան, չմտածեք, որ ես Գարոյի մարտի 8-ն եմ շնորհավորում, այսօր մեր Գարոյի ծննդյան օրն է, մեր Գարոն դառավ 39 տարեկան, թող Աստված իրան առողջություն տա, երկար տարիների կյանք տա, Գարոն կհիշեք իմ անցած վիդեոներում, որ ասում էի, որ օգնել է մեզ բոլոր շինարարական աշխատանքներում, թե փուռը, թե տունը, ամենուր եք։ Այնպես որ սիրելի հետևորդներ, կարող եք, եթե այդ տեսակի գործեր ունեք, կարող եք ուղղակի ընդամենը ինձ ասել եւ բոլորը կկատարվի։ Գարո ջան, ծնունդդ շնորհավոր, ես առանց ինձ եք, հա ուտում խմում, չհասկացա, չհամբերեցիք, որ գոյնե 2 րոպե գամ։ Ստեղ մի հատ հյուր ունենք, ուղղակի պահկվել է, սիրելի հետևորդներ, երբ որ ասեցի գալիս եմ խոհանոց, փախավ պահկվավ, կիսուրիս օրն ընկավ, մի օր է կիսուրիս էի նկարում, հենց ասի փախավ պահկվավ, պահկվել է այս անկյունը, մեջքով կնկարեմ, մթան փախել է։ Ոչինչ, հեսա որ բանը, հետո է գալու ասեք, գոհարինչ չես նկարում, դայտես փախեք։ Ես էլ ամուսինսը այսպես նստում ենք, հեսա մի կտոր հաց ուտենք, մեր Գարոյի ծնունդը շնորհավորենք, կիսուրս չկա, ասեմ ինչի չկա, սիրելի հետևորդներ, կիսուրի արել եմ Ռուսաստան, 2 ամիս կաղա կիսուրս չգա, այնպես որ մեր գործերը պիտի գամ սենց խառը տունը, ընդեղ տենց գործի, կիսուրիս ճանապարհել ենք հանգստանալու, գնացել է Ռուսաստան, նոր կարողացել է կապնվել ինձ հետ ու շնորհավորել մարտի 8-ը, որովհետև այնտեղ վայցա Viber-ը շատ դժվարությամբ է բռնում, ես էլ իմո չունեմ, մի կեր դժվարության բանելով նոր կապ ենք հաստատել իրար հետ, շնորհավորել ենք իրար մարտի 8-ը ու այսպես շարունակ անցել է իմ օրը։ Հիմա հեսա մի քիչ ուտեմ խմեմ, միանամ, ինձ ուղարկել են ստեղ խոսում եմ, իրանք բոլորը կերան սիրելի հետևորդներ, առանց ինձ կենացներ ասին, առանց ինձ բարեմաղթանքներ ասին, հեսա գնամ միանամ։ Այսօր խոհանոցային վլոգ չեմ նկարահանում սիրելի հետևորդներ, այսօր ասեցի ուր եմ գնացել, նոր եմ վերադարձել, այսօր մի քիչ թամբալացել եմ, ինչ պիտի ուտենք, հետս գրիլ եմ բերետուն, արագ, կարճ, ուշտ վրաս, շուշուտ պատրաստել եմ, որ նստենք հաց ուտենք, իսկ վաղը արդեն իսկ ձեզ կմիանամ խոհանոցից և արդեն խոհանոցային վլոգ կներկայացնեմ, իսկ երեքշաբթի օրը սիրելի հետևորդներ լինելու է մեր հացի ու լավաշի արտադրամասի բացման օրը, ժամը կնշեմ, իսկ օրը երեքշաբթի օրն է լինելու սիրելի հետևորդներ, ովքեր որ Ստեփանավանից են և լսում են ինձ, կարող են երեքշաբթի օրը գալ Բաղրամյան 27 կոտորակ 2 հասցե և այնտեղ մասնակցել մեր հացի և լավաշի խանութի բացման արարողությունը, ժամը անպայման վաղը կնշեմ, որ ժամին է տեղ ունեցել սիրելի հետևորդներ, ձեր հետ Գոհարներ, որը ձեզ շատ է սիրում, ճիշտ է վիդեո չկա, բայց որոշեցի այս ձև կապնվել ձեզ հետ, շփվել, որովհետև ես արդեն իսկ չեմ կարողանում առանց ձեզ սիրելի հետևորդներ, մնացեք բարով։